Հրանտ Միքայելյանը գրում է. Մեծ խանդավառությամբ եմ հրապարակում, դիմավորեք, մի ամիս առաջ, երբ սրա մասին խոսեցի, շատերը անկյաց կասկածեցին. Տղերք, ուզեք թե չուզեք, մենք ունենալու ենք տարածաշրջանի ամենահզոր բանակը։ Սիրիր զինվորիդ, ինչպես քո որդուն, և նա կհետևի քեզ նույնիսկ դժոխքում։ Ցույց տուր զինվորիդ, որ նա քո ամենասիրելի որդին է, և նա իր կյանքը կտա քեզ համար։ Սա է լինելու հայոց բանակի սպայի ու պետության մոտեցումը։ Հայաստանի զինված ուժերի արտադրության AURS DEV-3 նոր մահապարտ անօդաչու թռչող սարքերից մեկի հետ կապված թեստերի և փորձերի տեսանյութն է։ Այս անօդաչու թռչող սարքը, որի ակնհայտ նախատիպը իսրայելական հարուպ անօդաչուն է, ստեղծվել է հայկական տարբերակով և քթի հատվածում հագեցած է թիրախները հայտնաբերելու էլեկտրաօպտիկական սենսորով։ Հարուպ անօդաչու թռչող սարքը լայնորեն և հաջողությամբ կերարվել է Բաքվի բանակի կողմից Արցախյան երկրորդ պատերազմում, սակայն դրա մի քանի ինքնաթիռ հայերը կարողացել են զավթել։ Ըստ հայկական դրատվամիջոցների, անօդաչու թռչող սարքի բնութագրերն են. թռիչքի տևողությունը 3.5 ժամ, ռադիոյի կառավարման միջակայքը 400 կիլոմետր, գլխարկի քաշը 10 կիլոգրամ, առավելագույն արագությունը 120 կիլոմետր ժամ։ Մի քիչ էլ դիմացեք, ամեն ինչ շատ լավ է լինելու։ Հրանտ Միքայելյան։